Converse Bank-ը կրկնապատկի գարնանային արևի ջերմությունը ձեզ համար իր նոր արև ավանդային ակցիայով։ Ավանդի նվազագույն գումարը 200 000 դրամ, տոկոսադրույքը 12%, ժամկետը 1 տարի։ Սակայն մի անհանգստացեք, եթե ձեր գումարը անհրաժեշտ լինի ձեզ ժամկետից շուտ, ապա ներդրման պահից 3 ամիս հետո մենք ձեզ համար կպահպանենք 6, իսկ 6 ամիս հետո 8% տոկոսադրույք։ Մանրամասն տեղեկատվություն ստանալու համար զանգահարել 511 200 511 211 հեռախոսահամարներով։